Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետի նախագահությամբ տարին երկու անգամ Մայրաթոր Սուրբեջ Միածնի կրթական համակարգի ուսումնական հաստատությունների մանկավարժական ժողով է հրավիրվում։ Ամփոփվում են 2014-15 թվականի արդյունքները։ Գևորգյան հոգևոր ճեմարանում այսօր 130-ն է ուսանում, դասավանդող 70 դասախոսներից 27-ը հոգևորականներ են, այս տարի ավելացել է դոկտորի աստիճան ստացած դասախոսների թիվը։ Վազգենյան հոգևոր դպրանոցում 67 ուսանող կա, Հարիջի Թրբանջան ընծայարանում 35, ուսումնական հաստատությունները պարբերաբար համալրվում են նոր դասախոսներով, ներդրվում են նոր առարկաներ, հարստանում են ճեմարանների գիտակրթական ռեսուրսները։ Մանկավարժական այս ժողովների ընթացքում դասախոսները մանրամասն անդրադառնում են սաների առաջադիմությանը և կարգապահական հարցերին, բարձրաձայնում իրենց և ուսանողներին հուզող տարբեր խնդիրներ և որոշում հետագա անելիքները։ Այստեղ ամենատարբեր հարցերն են քննարկվում, ամենատարբեր ոլորտներին առնչվող, բայց սա ուսումնական պրոցեսի շատ նորմալ դրսևորում է, ուսումնական պրոցեսի բաղադրիչներից մեկը, առանց որի ամբողջ պրոցեսը ուղղակի պատկերացնել հնարավոր չէ։ Եվ այս առումով և ուսուցողական է որոշ չափով մանավանդ վեհապարի հետ այսպիսի քննարկումները և նաև կառուցողական։ Կրթարաններում արձակուրդային շրջան է, սաները ակտիվ հանգստի մեջ են։ Այն ուսանողներն, ովքեր ուսումնական պլանից հետ են ընկել, շարունակում են արտահերթ լրացնել բաց թողածը, մյուսները ներգրաված են թեմական ծրագրերում, տարբեր ծուխերում տղաներն օգնում են քահանաներին, կազմակերպում ուխտագնացություններ, ճամբարներ, տարբեր թեմաներով քննարկումներ, նաև մասնակցում ապագա ուսանողների ընտրության աշխատանքներին։ Հիշեցնենք, որ ճեմարանում ընդունելությունը շարունակվում է, դիմել կարող են մինչև 23 տարեկան քաղաքացիներ միջնակարգ կամ բարձրագույն կրթությամբ։ Անհրաժեշտ փաստաթղթերի ցանկին կարելի է ծանոթանալ ճեմարանի քարտուղարությունում։ Հայոց հայրապետը հորդորեց մանկավարժներին լինել առավել նախանձախնդիր, կրթական բարձր մակարդակ և հոգևոր բարձր նկարագրի տեր հոգևորականներ ունենալու համար։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։